որին վարչապետը արձագանքեց, պարզապես մխիթարելով, որ նա հերացող դեսպան է, հա, սրա մասին ինչ կասեք և արդյոք լուրջ մտահոգության տեղիք տալիս է այն ամենայնիվ այս հայտարությունը, և մեր ԱԳՆ-ն էլ ավելի ուշ արձագանքեց, քան Մարիա Զախարովան նույն հայտարությանը, ինչպես եք վերաբերում սրան։ Իհարկե, դեսպանը հերացող է, բայց ԱՄՆ դեպարտամենտը հերացող չէ, սա մասին պետք է իմանալ, եւ դա դեսպանի անձնական տեսակետ չէ, որտեղ ժամանակին մենք ունեցանք մի տեղական գործիչ, հանրապետական, որը նշում է, որ դա դեսպանի անձնական տեսակետն է, այո, դեսպանը միգուցե հերացող դեսպանի հերացող մեսիջ է, բայց արդյոք պետ դեպարտամենտը հեռանում, ոչ, եւ այստեղ է խնդիրը գալիս, երբ որ դու չունես արտաքին քաղաքական քաղաքացիական հայեցակարգ, որի մեջ Ղարաբաղը կարևոր տեղ է պետք է զբաղեցնի, բնականաբար արդեն որոշակի մեր դեսպանների միջոցով, հերացող դեսպանների միջոցով, որոշ երկրներ մեսիջներ են փոխանցում, այսպես ասենք, ստուգելու հասարակության կամ իշխանության վերաբերմունքը, նա մեսիջային բնութելու իհարկե, կարող եք այդպես էլ ուրեմն գնահատել, ստուգելու համար արձագանքի ինչպեսին է, և քանի որ հայեցակարգը չկա, արդեն նշեցի, դրա համար դրան ուղղակի արձագանքեցին ավելի ուշ, երբ շատ դեպքերում տպավորությունը պիսին է, որ չգիտեն ինչպես արձագանքել, այսինքն ինչ պատասխան է, որտեղ երբ որ դու չունես մեկ հայեցակարգ, ոնց որ թե դու սկսես մտածել, այս իրավիճակային, ոնց որ ասեցինք, այ իրավիճակային լուծում է բոլոր արծը, այս իրավիճակում մենք ինչ պատասխան ենք, եթե դու ունենար հայեցակարգ կամ միջապես 5 րոպե հետո արդ գործնախարության մամուլով խոսնակը կամ իր, հա, Facebook-ում կամ ինչ-որ այլ ձևահաղորդակության անմիջապես կարձագանք է։ Իսկ Ռուսաստանը արձագանքում է ոչ միայն դրան, այլև Մարիա Զախարովնա, այլ հարցերի արձագանքում նաև դեսպանի, այնտեղ Հայաստանում որոշ խմբերի աջակցելուն, և այլ, և այլ։ Սա գալիս է ստրատեգիական վեկտոր չունենալուց, դա արդեն տեսանելի է, և դա կամաց-կամաց ազդելու է նաև երկրի բոլոր բնակավարների վրա, հիշում եք, երբ որ խոսում է նա ԵԿՄ-ի, հա, իջեցնենք, վարձացնենք, վարչապետը նորից քննարկում է։ Գիտեք, իշտ տնտեսական քաղաքականության մեջ, իհարկե, դա, այսպես ասեմ, մեր ուսումնասիրությունից դուրս է, բայց ընդհանուր եթե դիտարկում ենք, նույնպես պետք է հայեցակարգ լինի, որ միայն դու չքննարկես ԵԿՄ-ի իջացնենք, ասենք 23%, թե 20%, թե 15%, թե 18%, սա ընդամենը մի հարցի իրավիճական լուծում է, այդ կոմպլեքս դու պետք է մոտենաս, համակարգված, ինչ տնտեսություն ես ուզում ունենալ, քո տնտեսության մեջ հիմնական որը աշխատը, որ ճյուղերն են տնտեսության զարգանալու, որը չէ զարգանալու։ Եթե սա չկա, դու էլի իրավիճական հարցեր ես գրում, ու այս իրավիճական հարցերը չի բերում պետության զարգացման, դա ուղղակի պահի հարցեր լուծող են, դրա համար շատ տրամաբանական կլինի, որպեսի հաջորդ այս ընտրվելիք ազգային ժողովը ոչ թե աշխատի 5 տարի, այլ աշխատի 3.5 տարի, որպեսի նախ ձմռանը, ճիշտ այս անգամ ստիպած են կարձարշավը ձմռանը անցկացնել, բախտենս բերի տակ լինի, որ կարողանանք կարձարշավ անցկացնենք, բայց տրամաբանականին կարձարշավ անցկացնելը ընդհանրապես գարնանը մայիսին, եթե տրամաբանական կլինի 3.5 տարի աշխատի, ինչու, որտեղ 3.5 տարին ամբողջ ճովին բավարար է, ցույց տալու համար վարչապետին և նա թիմակիցներին, թե նրանք բարեփոխման ինչպիսի ծրագրեր ունեն, որպեսի նրանք այդ ծրագրերը իրականություն դարձնեն, օրենքի միջոցով ընդունեն, և այլն։ Որպեսզի այս 3.5 տարվա ընթացքում նրանք, ասենք, իրենց բոլոր այդ բարեփոխները, որ ինչ որ ասում են, նրանք կհասնեն այս ընթացքում իրականություն դարձնել, և հետո 3.5 տարի հետո այլևս չեն ասի ոչ մի, որ հեղափոխական էֆորիա կա, բոլորը հանգիստ ժամանակ ունեն կուսակցությունները, ըստ նոր իրավիճակի պատրաստվելու նոր ընտրություն է, դրա համար տրամաբանական կլինի 3.5 տարի, որտեղ սահմանադրությունը պետք է ամենայն դեպս փոխվի, ենթադրում եմ, և մնացած բոլոր օրենքը, դրա համար 2.5 տարի փոխվի, նորմալ են կրում 22-ի գարնան, այսինքն դու էլի գարնան կարձարշավ իրականացնես, որտեղ դեկտեմբերին կարձարշավ իրականացնես։ Դուք նշեցիք, որ վարչապետը ԵԱՏՄ-ի և ՀԱԲԿ ջատագով է դարձել, սակայն տեսանք, որ ֆրանկոֆոնիայից հետո տապալվեց ՀԱԲԿ խորհրդանական վեհաժողովը, որը կարող էր ֆրանկոֆոնիայի համար, վարչապետը հետաձգեց իր հրաժարականը, սակայն այս դեպքում փաստորեն պատճառ դարձավ, որ չկայանա Երևանում, այս կարելի ասել, որ հայ-ռուսական հարաբերություններում այնուամենայնիվ ամեն ինչ այդքան էլ լավ չէ էսը։ Չէ, սա ուղղակի զուտել իրավիճական հարցը, որտեղ եթե վարչապետը հրաժարական տվեց, ազգային ժողովը լուծարման գործընթացը գնում, և սա ուղղակի այս պահին ՀԱԲԿ-ի այս նիստը հետաձգվեց, հաջորդ նիստը հավանաբար, երբ որ տեղ ունենա կամ
ոչ մեն անմիջապես հաջորդել, հետագանից տեղ մեկ ամեն դեպքում ենթադրեմ տեղի կունա Երևանում, սա չի ցույց տալիս, որ հայ-ռուսական հարաբերություններում խնդիր կա, որովհետև ասեմ, իրոք, եթե նայեմ եք, վարչապետը 4.5 ամսվա ընթացքում, հա, կամ 5 ամսվա ինչքան ամսից գալիս, այս ընթացքում հիմնականում ոնց ու նայեմ եք, ամսում եք պարտադիր Մոսկվա է դնում, շատ հետաքրքիր մի երևույթ գլխավորական դաշտում, դա որն է, երբ որ նախկինում այսպիսի հաճախականության կամ ավելի քիչ հաճախականությամբ է նախկին նախագահ Սերժ Սարգսյանը գնում Մոսկվա, լրատվական դաշտում մեծ աղմուկ է բարձրացնում, հա, կան հրապարակախոսներ, արմատամետներ իրենց անվանող ոչիչներ, որոնք գրում են, ահա, էլի գնաց Մոսկվա սարքը գուցելու, ահա, վասալային քաղաքականությունը շարունակվում է, բայց երբ որ հիմա մենք տեսնենք, վարչապետը շատ ավելի հաճախ է գնում Մոսկվա, ոնց որ մենք չենք լսում այդ տվյալ, հա, ոչիչների բողոքի ձայնը. Պան Վատալյան, այդ ձեր նշած այն տրամաբանությամբ, որով որ պետք է կուսակցությունները գնան խորհրդարանական արտահերտ ընտրությունների, դա այդտեղ վտանգ չեք տեսնում, որ եթե այդ տրամաբանությամբ գնան, Հայաստանում կձևավորվի միակուսակցություն եւ դա կլինի վարչապետի իշխանություն, գիտեք, ես հատը շատ է քննարկում մեն իշխանության հարցը, մեն իշխանությունը իմացի ձևավորում է երկու ճանապարհով, ուղղակի եւ անուղղակի. Ուղղակին է բոլշևիկյան հայտնի ձեռնը, երբ 17 թվականի հոկտեմբերի 7-ի հաշնալու իշխանությունը, հա, Սան Պետերբուրգում, նրանք ուղղակի արգելեցին այլ կուսակցությունների գործունեությունը։ Նրանց շատ անդամների ղեկավար գնդակարեցին, կուսակցությունները փակեցին, նրանց կամուրը փակվեց, նրանց մի մասը ուղղակի քշվեց Սիբիր, երկրից վտարվեց եւ այլն, եւ 70 տարի իշխում էին միայն այդ։ Սա ուղղակի մեր իշխանության մենատիրության ձևն է, կամ մեր իշխանության հաստատելու ձևն է։ Երկրորդ անուղղակի դա վերջինը 95 թվականից սկսվեց, երբ որ սկսվեց ընտրությունների ինստիտուտը կեղծվել, որտեղ 95 թվականից հետո մի անգամ էլ կազմել ընտրություն ունեցել 95 խորհրդանական ընտրությունները։ Այն էլ ինչի համար, որտեղ միասնություն դաշինքի վարկանը շենքան բարձր, որ կերտելու կարիք չկար։ 95 թվականին բռնի ճանապարհով, մինչև 2017 թվականի ապրիլի 2-ից, երբ որ ընտրակաշարքը իր հիմնական եւ ազդեցիկ նշանակություն ունեցավ ընտրությունների արդյունքների ձևման գործընթացում, սա անուղղակին է։ Եթե չկան այս երկու ձևերը, ուղղակի անուղղակի, մնացած դեպքում մեն իշխանություն չի կարող հաստատվել այն պարզ պատճառով, որտեղ կուսակցություններին այսօր ոչ մեկ չի արգելում մասնակցել ընտրություններին, հենց այս դեկտեմբերի նորմալ պատրաստվել, մասնակցել ընտրություններին, հաղթանակ տանել, ինչի շանսը տեսականներն ունեն, եւ թույլ տալ, որ Հայաստանում հաստատվի, հա, ինչպես շատերն ասում են, մեն իշխանություն, ոչ ոք չի արգելում։ Հիմա եթե նրանք չեն մասնակցում, չեն ակտիվորեն չեն մասնակցում, ինչ անեն ուրիշները։ Խնդրեմ, 4 համայնք կար, Էջմիածի, Արմավիր, Հրազդան, Կապան, տեղի ունենալու ընտրություններ, թիմ ընտրություններ են տեղի ունենալու, բացի, հա, ԿՊ-ի ներկայացուցիչներին, եթե կարծեմ քաղաքներից մեկում է լուսավոր Հայաստանի միտեկան զուգար Էջմիածնում, հա, մյուսների դեպքում մենք չենք լսել, որ կուսակցությունները մասնակցեն, հասկանում եք, այդ ընտրությունների եւ գոնե քաղաքներին ցույց տան, ասենք ԿՊ-ի հաղթանակով ով է նրանց խանգարում, հասկանում եք, չի կարելի նստել տան պարկե տանը դիվանին եւ ասել, որ գիտեք ինչ, Հայաստանում հաստատվում են իշխանություն, հիմա ընտրությունները ազատ արդար թափանցիկ են, չի կերծել ու գնացեք մասնակցել, ես դեմ ասում հեղափոխությունը տեղացել էլեկտորատի դիվանին մեջ, ադապտացվեք այդ նույն իրավիճակին, հաշվի առեք դա եւ գնացեք մասնակցեք ընտրություններին, եթե նրանք չեն գնում, ով է մեղավոր։ Բայց տրամաբանական չի այդ пассивությունը, երբ Բարգավաճ Հայաստանը, երբ որ փորձեց այս իշխանության ակնադատելով մասնակցել քարոզարշավին, տեսանք, որ բառից բունի իմաստով տերոր սկսվեց իրենց գրասենյակներում, ասֆալտներին սկսեցին փռվել իրենց ավականու տեխնացուները, իսկ Ռոբերտ Քոչարյանը, որը նույնպես, հա, անդիմադի դիրքերից էր ուզում հանդես գալ ասուլիսով, ուղղակի ասուլիսը տապալվեց, եւ հետեւաբար այս пассивությունը տրամաբանական չէ։ Ոչ, տրամաբանական չէ։ Եթե այդպես նայենք, ապրիլյան դեպքերը չեն լինի, որովհետև ապրիլյան դեպքերը որ գործողությունները որոնք տեղ ունեցան, որովհետև այդ ժամանակ ազգային ժողով ամբողջովին մի կուսակցություններ պատկանում, ամբողջ իրավապահակարգը մեկ, բայց ճնշումներ չկային համենայն դեպքում այլակարծության նկատմամբ։ Գիտեք, եթե այդպես նայենք, ուրեմն 2008 թվականն էլ տրամաբանական չէ նախագահի մասնակցությունը, որտեղ այն ժամանակ ճնշումներ կան, բայց գնացին մասնակցելու, չէ՞։ Քաղաքականության մեջ, եթե դու զուտ հաղթանակի ասես, դու պետք է պայքարես,
Երբ որ դու արդեն սկսում ես պայքարել փոխարինել այլ մեկնաբանությունները, տրամաբանականը, տրամաբանականը, ուրեմն չես ցանկանում պայքարել։ Եթե չես ցանկանում պայքարել, ուրեմն դու պիտի պարտվես, սա մեկ, երկրորդ։ Ինչ վերաբերում է տերորին, ընդհանրապես ԲՀԿ-ի նկատմամբ միշտ ապում են իրականացել իրավապահ մարմիններ, Արաբկիրի շտաբում են իրականացել որոշակի պրոֆիլակտիկ աշխատանքներ, ըստ որոշ լուրերի այդ շտաբի աշխատողները փորձել են հին մեթոդոլոգիայով ձայն բերել։ Ինչը ոստիկանությունը կանխել է, որտեղ լավ իմացեք, ոստիկանությունը գիտի Հայաստանում բոլոր, այսպես ասենք, նախկին մեթոդով աշխատող այդ հիմա ինչպես են ընդունվածել, տասապետերին, հազարապետերին, հարյուրապետերին, որոնք գիտեք, ինչ մեթոդով են աշխատում ու ինչու են այդպես կոչվում։ Բոլորին անուն առ անուն գիտի, երբ որ Արաբկիրին փորձ կատարվեց ըստ որոշ, այսպես ասենք, լուրերի, այդպիսի իրավիճակ ստեղծել անմիջապես կանխված ոստիկանության կողմից։ Ինչ վերաբերում է այդ Facebook-յան, այսպես ասենք, հա, տերորին, գիտեք ինչ, ոչինչ չի խանգարում, որպեսի մյուս կողմը սովորի, թե ինչպես պետք է նախընտրական քարոզարշավ իրականացնել եւ գնա ըստ իր նախընտրական քարոզարշավի եւ իրականացնի չզոհացնելով նման Facebook-յան հարցակումները։ Դրա համար կամ բազմաթիվ մասնագիտական գրքեր եւ նրանք ովքեր որ իրենց ընտրաշավն էին իրականացնում, կազմակերպում, պարտավոր էին իմանալ նման, ուրեմն, տեխնոլոգիաների դեմ պայքարելու մեթոդները, պարտավոր էին իմանալ, եթե իրանք չեն սովորել, դա իրանց խնդիրն է։ Եվ մենք հիմա տեսնում ենք, որ նույնը կատարվում է ոնց որ թե ավականություների ժամանակ, այո, արժանապատվությունների ժամանակ։